Իմ կարծիքով հիմա դեր հաշվի առնելով թե ինչ է տեղի ունենում աշխարհում, որ մենք հիմա փաստորեն վերադառնում ենք սառը պատերազմին, սառը պատերազմի վատ տեսակին, ավելի վտանգավոր տեսակին, լավագույնը ինչ որ մենք կարող ենք այստեղ անել, դա գոնե սառեցնել իրավիճակը եւ չկորցնել այն ինչ մենք ունենք, գոնե թույլ չտալ, որ Արցախը պաշտոնապես դառնա Ադրբեջանի մաս եւ այդ մարդիկ ենթարկվեն ցեղասպանության, գոնե դա թույլ չտանք, եթե մենք դա կարողանանք անենք եւ Հայաստանի սահմանները պահենք, դա լավ կլինի։ Մենք պետք է վերականգնենք մեր դիվանագիտությունը եւ ունենանք կոմպետենտ ղեկավարներ, որ մենք այս բազարի բամբասանքների տեղը ունենանք պետական դիրք, դիրքորոշում, մարդիկ, ովքեր կարող են հստակ ասել իրենց դիրքը ինչ է, իրենց պահանջները ինչ են, որ մենք Ալիևից չիմանանք, թե մեր այս խմբի բանակցությունները ինչի մասին էին, ինչ են նրանք որոշում։ Այս ձևով ղեկավարել երկիր, եթե պահպանվի այս ռեժիմը, այս կառավարությունը, ես ոչ մի լավ բան չեմ սպասում։ Ռուսաստանը հայտարարեց, որ սառեցնում է ռազմավարական հարձակողական սպառազինությունների վերաբերյալ ՌԴ-ի Միացյալ Նահանգներ համաձայնագրին իր երկրի մասնակցությունը, Պուտինի հայտարարություններ, սա ինչ է նշանակում։ Մենք վերադարձանք 1983 թիվ, առնվազն 1980-ական թվականների սկիզբը, այսինքն այն ամբողջ 30 տարի միջազգային պատմության 35 տարի մենք կորցրեցինք։ Մենք հիմա վերադառնում ենք շատ շատ վտանգավոր աշխարհ, երբ միջուկային պատերազմի հավանականությունը կտրուկ աճել է, մանավանդ որ հիմա նախ Ռուսաստանը ավելի թույլ է եւ ավելի մեծ հավանականությամբ կարող է դա օգտագործել, երկրորդ աշխարհը ղեկավարում է դիլետանտների կողմից, մենք կոմպետենտ ղեկավարներ չունենք ոչ արևմուտքում, ոչ ուրիշ երկրներում, դա դիլետանտների կողմից ղեկավարող աշխարհը, ուժերը շատ մոտ են միմյանց, մենք ունենք նոր զինատեսակներ, գերզայնային հրթիռներ եւ այլն, որը շատ եւ շատ անկայուն վիճակ է ստեղծում, ես իսկապես կա միջուկային էսկալացիայի համանականություն։ Մենք այս բազարային խոսակցությունների, թատրոնների, բեմադրությունների եւ բամբասանքների ժամանակը չունենք, աշխարհը գնում է դեպի շատ մեծ, շատ վտանգավոր պատերազմ։